Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի եւ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության կողմից իրականացված միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Ուժեղ Հայաստան կուսակցության Երևանի Քանաքեռ-Զեյթուն վարչական շրջանի գրասենյակում որպես պատասխանատու նշանակված անձինք հիշյալ կուսակցության համակիրների եւ նրանց հետ համագործակցող մի խումբ անձանց հետ նախնական համաձայնությամբ ընտրողներին խոստացել, ինչպես նաեւ տվել են ընտրակաշառք։ Ինչքան փող ա տվել։ Արա ոչի բան։ 70,000 դրամ բռատ։ Մարդ ա։ Հա, մարդ ա, 4 հոգուն։ Բռատ, 4 հոգուն։ Ինձ մի հատ շտապի փող են տալի 2 միլիոն։ Ես հասցնում եմ այդ 2 միլիոնի մեջ, էս Արա վալլա ինքը, ինքը լսի 8 միլիոն փող ա ստանում։ Արա չոգել են հորս արա, տես բեսամ խելացի տղեկ են ինգե։ Ներվերես չի հերիք։ Թող Արա դու հանգիստ կարող վաղը ես խելառել եք, արա։ կասեմ ու ունենց կասեմ որ կավի մոտ Ասում ա- կասեմ, մոտո ինձ հետ կասեմ։ Թող պետք է Հորս տաս, շանի, 8 արա միլիոնի չոգում տերեմ ես։ ես եմ իրանց Արա չոգում ես, տեր արա։ կյան։ Հենց մի իմ հանդեպ լավ չեմ պահում, չեմ վրդովում, որ այս տղեկի ելածը հարամ չանեմ։ Ոնց արա բերել եմ սաղի տարը գցել եմ, ես եմ էդի արերը, ես տարել եմ դզի գցել եմ փողի մեջ։ Ասում Աստծուս արել, 4 հոգի տղա մարդա 70,000 են փող։ Գուրդը ուզես, ես էդի կասեմ։ Ելա, всё, ես քեզ հասկացա, բա վաղը հորս արև այս թեման կբարձրացնենք ու ասեն այս ամսվա որ դու գող ես։ Քեզի բերի բերի 1 միլիոն փող տա։ Ես հորս ազարև հենց մի շոկի մեջ եմ, ոնց թե այսքան վաղ այդքան փող են քեզ։ Հորս արև, ավտորիտետն ես քեզ ասում եմ, բռատ։ Արա այդ սաղ ձեր ընկերությանը 300,000 փող են տվել 300 Հա, Այդ 15 հոգու։ հա, 15 հոգու չէ, 4 հոգու, ինձ ագոb։ Հա, բայց վրոցի 15 հոգու, էլի։ Մարդը լավ 70։ Արա հա, վրոցի այդ 15 հոգի չեք դուք ախպեր ամեն անգամ։ 4 հոգուն ախպեր երկու անգամ Ունես չէ՞ որ ասեն անես կես միլիոնն է բաժնեն 10 հոգու մեջ։ Չէ։ Արտակ, դե բանը, մենք մի հատ լուրջ թեմաներ ունենք, ոչ եմ խոսալու, մեռնեմ քեզ։ Էս մեր դուշմանի կենք են եկե, այն որ Բութանի հետ են սաղվա։ Հորս ազարև եկել են, ասում են, ստե մեր հարալ ախպերը դու ես, մենք ուրիշ ոչ մեկին չենք ուզում էս բանը, ասենք, մեզի բեսան ոռի են նայում, ոչ մեկին նորմալ փող չեն տալիս, սաղը վերևը ծամում են բրատ։ Հորս ազարև հենց մի դուշմանի կխմած եկել, ասում է, մեկի լավը կքունեմ, ասի խելոք նստի տեղը, ամսավերջ լավ կլինի։ Գեթակ ասում եմ, եթե որոշել եք մարդը 100 պահեք, 100 կպահես, ավել հորս արև չկպնես, ասի ես մեկին չի լինելու 50 տամ մյուսին 20։ Ում տվել է 18 հոգու փող եմ տվել, 18-ին է տալու։ Իմ հորս են վերջի պերիոդն է մարդիկ են իրենց ընտանիքներով, իրենց հարևաններով գանանտն են։ Հատա ախպերս ասկոպը կնձի հետաքրքրում ես ամենաբեմից ես քեզ ասում եմ մի հատ 200 վերցին քաշում փողը դեմը սա կուժուկուլ եմ փողը պալիբոմ կանգնում է պահել Всё, այդ մի 15 օր բան ա մնացել, դու էլ քոնը ռասպարիժակ։ Կյանք ինձ 400 են տալի, ես դրանից գոհ եմ, հələ անցածն եմ 10,000-ը հենց չեմ ծախսել, ասենց ասեմ այսպես։ Դու այդ միլիոնը այտենց մի բաժնի, 600 700 պայ քեզ։ Հորս արա, պայ քեզ ասում եմ։ Արա լսի, ինձ քեզ շատ ստե ոչ մեկ չի չարչել, այս ամեն ինչն է, մենք ենք սկսել ու հորս ազարել, ես ու ենք իրանց դուռը առաջինը բացել Զեյթունում։ Պայ քեզ մի 600-700 ասում եմ։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։